Համնոր եւ որդվո եւ օգուի սրբո ամեն Քրիստոս հարյավ իմ եղելոց օրհնյալ եղավ Քրիստոսի Քրիստոս հարյավ իմ եղելոց օրհնյալ եղավ Քրիստոսի Քրիստոս հարյավ իմ եղելոց օրհնյալ եղավ Քրիստոսի Մենք գտնվում ենք հարության ամբողջ շրջանի մեջ մեր տիրոջ հետ ճանապարհորդելով եւ այս կիրակին կոչվում է Երևան խաչի կիրակին ընդհանրապես այս բոլոր հարությունից հետո զատիկից հետո կիրակինները իրենց ամբողջ շղթայով մեր հայրերի կողմից կոչվել են ոսկե շղթա կիրակիներ գունագեղ կիրակիներ Եվ այդ բոլոր յուրաքանչյուր հանգրվանը մի կարևոր պատգամ ունի մեզ, ոչ թե պարզապես տոնական հիշատակության առումով, այլ նաև այն խորհրդի առումով, որ ապրվել է եւ կոչված է շարունակվելու, ոչ միայն սոսկ նշելով, այլ նաև հիշողությամբ եւ կենթանի կերպով իրացնելով Անցյալ կիրակին կարմիր կիրակին էր, որ խորհրդանշում էր նահատակության մասին, խոսում էր մարդու ընդհանրապես արժեքները դավանելու եւ այդ արժեքների համար սկզբունքորեն պատրաստ լինելու մինչեւ անգամ իր կյանքը ընծայելու, ինչպես նաեւ այդ ճանապարհով փրկության գնալու տիեզերական փրկության, իր անհատական իմաստով հոգու փրկության եւ ընդհանրական իմաստով հավաքական փրկության։ Այս կիրակին պատմում եմ մեզ Սուրբ Խաչի երևման մասին, որը տեղի ունեցած իրադարձություն է Երուսաղեմում եւ պատմում եմ մեզ ավանդությունը, որ Հայրապետներից մեկը խաչը տեսավ տարածված լուսավոր կերպով Քրիստոսի համբարձման կամ պայծառակերպության լեռից ձգվող մինչև Քրիստոսի համբարձման լեռը։ Եվ այդպես նաև վկայություն տրվեց, որ այն ինչ տեղի ունեցել մեր տիրոջ հետ եւ մարդկության կյանքում, այն մնալու է բացարձակ ճշմարտություն։ Սա պատմությունն է։ Մեր հայրերի իմաստություն են ունեցել վերցնելու պատմության դրվագները, երևույթները եւ դարձնելու կյանքի օրինակ եւ նաեւ ձգտելու հավատարմությամբ հետեւելու եւ կիրառելու այդ բոլորը։ Ոչ մի այլ արժեք այս բոլորի մեջ չի կարողացել այդ ընթացքը խաթարել, որքան էլ մշտապես ասել են Որքան էլ որ այդ ամբողջ գաղափարաբանությունը, ճշմարտությունը բոլորինը չլինի, այլ լինի ընդամենը փոքրիկ հատվածին։ Եվ սա ճշմարտությունն է։ Տեսեք, հազարավորների մեջ ընդամենը 12-ն էին։ Միլիոնավորների մեջ ընդամենը 10-ն էին կամ 5-ն էին 100 հազարավորների մեջ ընդամենը 2-ն էին որ առաջնորդում էին ժողովրդին եւ սա բացարձակ ճշմարտությունն է եւ այսօրվա Սուրբ գրքի խորհրդով առաքյալը մեզ շատ կարեւոր պատգամ է հղում որի մասին անընդհատ խոսվելը խոսվում է եւ այսօր էլ հավանաբար մեր բոլոր եկեղեցիներում կխոսվի։ Ինչով եմ ես ապրում, ասում էր առաքյալը։ Ինչն է ինձ համար առաջնային արժեքը։ Ինչն է ինձ համար որ ճշմարտությունը։ Ինչն է ինձ համար այն բացարձակ երևույթը, որի հետ Ես ցանկանում եմ նույնանալ։ Ինչն է ինձ համար կյանքում
Այն մեծագույն նշանակություն ունեցող արժեքը, որի միջոցով ինքս ոչ միայն իմ կյանքը կառաջնորդեմ, այլև իմ շուրջը գտնվող մարդկանց, իմ ընտանիքի և ընդհանրապես բոլորի. Ինչ ունեմ հպարտանալու և պարծենալու։ Ինչ ունեմ, որ ինձնից ավելին է և իմ կյանքից ավելին։ Այսպիսի մտածումների հարցադրում էր կատարում առաքյալը։ Եվ դա միայն իրեն չի վերաբերում։ Դա նաև և հատկապես մեզ է վերաբերում։ Եվ ասում էր, այլ բան չունեմ, ոչինչ չունեմ, պարծենալու ոչ մի առիթ չունեմ, բացի Քրիստոսի խաչը, այն խաչը, որով ես խաչված եմ աշխարհի համար և աշխարհը ինձ համար։ Հիմա մարդիկ ինչպես կընկալեն, ինչ կընկալեն, ինչպես կհասկանան, դա ինչ-որ իմաստով յուրաքանչյուրի կյանքի միջից բխած ըմբռնումն է։ Այդուհանդերձ այդ բացարձակ ճշմարտությունը չի փոխվելու։ Ինչ ունեմ պարծենալու ավել, ինչ ունեմ հպարտանալու, քան Քրիստոսի խաչը, որով աշխարհը ոչ թե այսպես գլոբուսը, այլ աշխարհը որպես արժեք, որպես երևույթ, որին մշտապես հղումը կատարում էր, Տերը ասելով, եթե դուք իմ հետևորդներն եք, աշխարհը ձեզ ատելու է, ձեզ չի սիրելու։ Պատրաստ եղեք դա ընդունելու։ Չեք կարող լինել և իմ հետևորդը, և սիրված լինել աշխարհը։ Եվ ես խաչված եմ աշխարհի համար, ասում։ Դարձյալ, ես խաչված եմ այն երևույթի համար, այն արժեքի համար, որը քայքայում և ոչնչացնում է։ Եվ ես հանձնարարում եմ, կրում եմ այդ ամբողջ գոյութենական ճշմարտությունը, որը արտահայտված է մեր տիրոջ խաչի միջոցով։ Սոսկ նշանի չէ, այդ նշանը հիշեցնում է մեզ, հիշեցնում է մեզ այն բոլոր գաղափարների ու արժեքների մասին, որի համար նահատակության և զոհաբերության է գնում Հիսուս։ Ինչի համար խաչվեց Հիսուս։ Ինչու՞, ինչ պատճառում է։ Սիրելու համար, սիրելու համար իր ստեղծած մարդուն, սիրելու համար իր առաջագործությունը, լացելու այդ մարդու համար, աղաղակելու այդ մարդու համար, ասելով, որ քանի անգամ փորձեցի քեզ, խոսեցի քո մասին, փորձեցի քեզ հավաքել, բայց դու մերժեցիր, քանի անգամ ձեր հայրերը, որ հիմա գնում են իբրև թե գերեզմանները պաշտելու, սպանեցին այդ մարգարեններին։ Տեսեք, մեր տիրոջ, մեր Աստծուն, Հիսուսի պես հսկա, մեծ, աշխարհը գրկող, տարածությունների ժամանակներից վեր գտնվող, որ ոչ մի ժամանակ իրեն չի կարողանում ամփոփել այլ հակառակը, նույնիսկ ինքը մնաց որպես մարդկության կողմից կամ մարդու կողմից իր առաջագործության, իր ստեղծագործության կողմից պախարակված, մերժված, քննադատված անձ։ Եվ ես վստահ չեմ, որ ինչպես շատ հաճախ ասում են մեր հայրերն ու նախնիները, ես վստահ չեմ, որ այսօր էլ եթե նա հայտնվի սոցիալական ցանցերում և այլ տեղերում, ինչպես այն օրերին էին կեղծ մարդիկ, կեղծ, որի մասին խոսում եմ ես, հենց ինքը մեր Տերը և ապա առաքյալը շարունակումը, չեն խոսելու իր մասին որպես անարժեք գոյության։
Այսօր ամենամեծ խնդիրը, որի մասին Հովհանես Առաքյալի թղթում խոսում է, լսելու խցանված լինելու իրականությունը։ Ո՞վ է ցանկանում այսօր լսել։ Ականջները, ունկերը հոգնում են, մարմինը հոգնում է, միտքը հոգնում է, ոչ մեկ չի ուզում լսել։ Ինչու չի ուզում լսել, որովհետև պարծենալու և հպարտանալու շատ կեղծ արժեքներ ունի, բացի այն բարձրագույն արժեքից, որ կոչվում է խաչ, Քրիստոսի խաչ, որի միջոցով արտահայտում է սերը, բարությունը, խոնարությունը, արարումը, արարչագործության, հայրենիքին, Տեր լինելը, քեզ վստահված այն մեծ սքանչելի ժառանգությանը, որի մեջ դու ապրում ես, փոխարինելը արժեքների, նվաստանալը, ստորանալը, մեծագույն ճշմարտությունները դարձնել ոչինչ, բացարձակ հեղինակություններն ու արժեքները չափել փորձելով ինքդ քեզ հետ, չկարողանալով հասնել այնտեղ, փորձելով այն նվազեցնել և գետնամած դարձնել, համատարած քայքայումը, այս բոլորն են հակադրվում և փոխարինվում այն խաչով, որով պարծենալու կոչված են։ Եվ ինչ է ասում մեզ Առաքյալը։ Եթե մենք ասենք, որ ոչ մի մեղք չունենք, ծանոթե ձեզ, սիրելի ժողովուրդ, ծանոթե ձեզ, չէ՞։ Մարդ կա մեր միջավայրում, որ ասում ենք մեղք ունի։ Չկա։ Չկա։ Ինքնա արդարացում ունի, բայց մեղք չունի։ Հիմա եթե մեզ փոքրիկներից մեկին հարցնեմ, օրինակ, տեսականորեն, ինչու երեք դասը չէիր սովորել։ Չէիք սովորել, չէ երեխեք։ Կասեն, գիտեք, հարազատներս էին եկել, դժվար է, լույսը գնաց, երկրաշարժ եղավ, ինչ իմանամ, հազարու մի բաներ, սպորտի էի գնացել, լեցում բաներ, բայց կհրաժարվեն ասելու, որ չեմ ուզել, մեղք եմ գործել, չեմ կարողացել։ Մեծերը առավել ևս։ Եվ այդ պատճառով է ասում, եթե մենք ասենք, որ ոչ մի մեղք չունենք, մենք մեզ ենք խաբում, ոչ մեկին չենք խաբում։ Եվ այդ խաբելն էլ ընդամենը մի քանի պահ, մի քանի վարկյանի ռոպեի հարցը։ Եվ ճշմարտություն չկա նրա մեջ։ Իսկ եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ է նա և արդար մեր մեղքերը մեզ ներելու և մաքրելու համար մեզ ամեն անիրավությունից։ Քաջությունը պետք, պատասխանատվությունը պետք, խորը գիտակցությունը պետք և ամենամեծը սերը անհրաժեշտ, խոստովանելու համար ոչ միայն անձնական մեղքը, այս կամ այս սխալը նշանակություն չունի, այլ նաև այն համընդհանուր մարդկային մեղքը, որ ընդհանրապես գոյություն ունի մարդկության կյանքում, մարդու անկումից ի վեր։ Քայքայիչ է մեղքը, ոչնչացնող է մեղքը, մեղքը չի թողնում, որ մարդը կարողանա մտածել, և հաճելի էլ է մեղքը, հավատացեք, հաճելի էլ է այնտեղ գտնվելը։ Մենք օրինակը բերել ենք շատ խաղաղության մասին, խաղաղությունը մեծ երևույթը, հրաշք արժեքը,
Բայց ճահիճն էլ է խաղաղություն։ Խաղաղությունը ճահիճը, թե չէ, խաղաղությունը։ Ինչ կա։ Հանդարտ, գեղեցիկ։ Որոշ նկարիչներ միգուցե նաև ճահիճի այսպես պեյզաժներ գծեն։ Շատ հանդարտ, ոչ մի բանի չվնասող։ Բայց միթե դա է արժեք խաղաղության։ Չէ՞ որ դա կործանող երևույթ է։ Եվ այս պատճառով եմ ասում, որ հաճելի է մեղքի մեջ գտնվելը։ Հաճելի է ընդհանրապես, որովհետև շարժ չկա, որևէ անհանգստացնող, թվացյալ անհանգստացնող, բայց ամեն օր կործանվող ճշմարտություն կա այդ դրա մեջ։ Ուրեմն, ի՞նչ էր պատճառը մեր տիրոջ խաչվելու։ Ինչու մարդիկ չհանդուրժեցին նրա գոյությունը, որովհետև նա ուժեղ էր, իրենցից ուժեղ էր, որովհետև այնքան ուժեղ էր, որ կարողացավ ամբողջությամբ սիրել և պատրաստ լինել թե նահատակության և թե զոհաբերության։ Չվախեցավ այդ քայլին գնալու։ Չվախեցավ և չպատճառաբանեց ասելով, թե ես սիրում եմ այս մարդկանց, բայց տեսեք ինչ են ինձ վերադարձնում։ Չձգտեց սիրված լինելու, այլ անընդհատ տվեց իր սիրո անսպառ ընծայումն ու նվիրումը։ Սա պետք է տեղափոխել մեր կյանք։ Ուրեմն երկու պատճառով, սիրո պատճառով է խաչվել մեր Տերը։ Եվ այդպես էլ շարունակվում է մարդկանց կյանքը։ Երկրորդ պատճառը իր քաջությունն էր, իր ուժեղ լինելը, իր համարձակությունը, որ երբեք չի ներվում և չի հանդուրժվում։ Բայց շարունակում է ուժեղ մնալ։ Շարունակում է սիրել, շարունակում է ծառայել, խոնարհությամբ ծառայել իր ստեղծածին, իր մարդուն և իր առաջագործությանը։ Մեր կյանքը այսօրվա մեր կյանքը, եթե համեմատելու ենք, ոչ մի բանով չի տարբերվում մեր տիրոջ կյանքից, բացարձակ ոչ մի բանով, արժեքային իմաստով էլ չի տարբերվում։ Ոչ մի կերպով, երբեք էլ չի տարբերվել, բայց այսօր ավելի սրացած և ավելի շեշտադրված արտահայտված։ Շեշտադրված արտահայտված այն իմաստով, որ մենք չենք սիրում ուժեղներին, չենք սիրում սիրողներին, չենք սիրում քաջություն ունեցողներին։ Մենք նահատակությունը համարում ենք, կամ զոհաբերությունը և նահատակությունը համարում ենք մեռնել։ Մենք այդ բարձրագույն արժեքները համարում ենք, որ մեզ հետ կապ չունի, բայց մեզ համար ընդունում ենք, որ ուրիշները նահատակվեն, ուրիշները զոհաբերվեն։ Մենք միգուցե փախուստ ենք տալիս հազար ու մի տեսակի ծառայություններից, բայց գովաբանում ենք ծառայողներին։ Մենք միգուցե հանձն չենք առնում որոշակիորեն պատասխանատվություն կրելու մեր շրջապատի, մեր միջավայրի համար, բայց պատրաստակամ ենք ամենածանր խոսքերը շռայլելու նրանց, ովքեր նույն կերպ, նույն միտքն ունեն։ Սա մեր կյանքի պատկերն է, որը խաչելության խորհուրդը անընդհատ մեզ ցույց է տալիս։ Աստված լույսը, ասում է առաքյալը, և այդ լույսի մեջ խավար չկա։ Եվ եթե լույսի մեջ եք ընթանում, կտեսնեք իրար, կճանաչեք իրար, կճանաչեք ճշմարտությունը, կճանաչեք մեծագույն արժեքները,
Կճանաչեք այն բացարձակ երևույթներն ու արժեքները, որոնք ոչ մի բանով չեն փոխարինվում։ Ոչ մի բանով, ոչնչով չեն փոխարինվում։ Ապրանքով չեն փոխարինվում եւ ապրանք չեն դառնում։ Նրանք հավիտենապես ապրում եւ ուղեկցում են մարդկությանը։ Մեր այսօրվա կյանքի համայնապատկերը հենց այդ արժեքների փոփոխության մասին է խոսում մեզ այդ, որից մենք կամ որի մասին մենք վախենում ենք որևէ ձևով խոսել եւ առնչակցել մեզ այդ։ Մենք ստեղծում ենք մեր ցանկացած արժեքները եւ հպարտանում ենք դրանցով։ Լավ գիտակցելով, որ դրանք բացարձակ անարժեք են, բայց մերն են, այդ պատճառով էլ ճշմարիտ են։ Առաքյալի պես հզոր մարդը, բոլոր տեսակի գիտելիքներն ունեցող մարդը, հանրության մեջ հարգված մարդը, մի պարզ բան ասում, ես հպարտանալու ոչ մի բան չունեմ, պարծենալու ոչ մի բան չունեմ, քան Քրիստոսի խաչը, քան սիրո, զոհաբերության, նվիրումի եւ ճշմարտության խորհուրդը։ Սա թող մեր կյանքի համար լինի ճշմարտություն։ Ով ինչ ունի հպարտանալու, ով ինչ ունի պարծենալու, թող մտածի ամեն մարդ այդ բարձրագույն արժեքի մասին։ Այս վերջին շրջանին շատ ենք խոսել տարբեր երևույթների մասին, որոնք մեր կյանքում, ինչպես ասացի, արժեքների փոխատեղություն են ստեղծել։ Ընդամենը տարի ու կես, երկու տարի առաջ, մեր պատերազմից առաջ, մենք աշխարհը ցնցող, սարսափեցնող ուժեղ մտածող հայրենատեր եղած ժողովուրդ ենք մենք զգում մեզ, կամ պատկերացնում ենք, որ ազգ ենք։ Ընդամենը ամիսներ հետո ինչ դարձավ մեր մտածողությունը։ Դե լավ, այսպես էլ բաց չի ապրել, ոչինչ որ հայրենիք են կործնում, կործրել, ոչինչ որ այսքան մարդ նահատակվել եւ զոհվել է։ Կարևորը, որ ես ինչ որ ձևով կարողացել եմ խուսափել այդ ամենից, եւ դա ինձ չի վերաբերում ընդհանրապես, բայց այդպես չէ։ Եվ ես ասել եմ մի առիթով, այդ մտածողությունը մեզ ողբերգությունների է բերելու, անհատական ողբերգությունների, ընտանեկան ողբերգությունների, ազգային, համազգային ողբերգությունների։ Ինչով էր օրինակ վաճագանի կյանքը ավելի պակաս, որ զոհվեց Շուշին պաշտպանելիս, քան մեզանից որևէ մեկինը։ Եվ այսպես բազմաթիվ անուններ ձեր շրջապատից, ձեր ընտանիքներից, ձեր ընկերներից, հենց մեր այս վարժարանից, ինչով էին այդ մարդկանց, այդ տղաների կյանքերը պակաս, քան մերը, մեկ մեզնից ավելի պակաս, որ մեզ չեն վերաբերվում, մեզ չի վերաբերվում այլևս այդ երևույթը, նրանց գործածը, սխրանքը, որ մենք պահիտա կարողանում ենք հրաժարվել այդ ամենից, համարել դա իրենցը, ոչ մերը։ Եվ այս պատճառով ինչ է դառնում, դառնում է, որ եռաբլուրը վերածվում է ծիծեռնակաբերդի։ Մայիսի 9-ն էլ
Վերածվումը ապրիլ 24-ին։ Այդ ես ասում եմ, մայիսին ապրիլ 24 չի դառնա։ Եռաբլուրն էլ ծիծեռնակաբեր չի դառնա։ Եվ եթե մենք դարձրեցինք, մենք այլևս բարձենալու ոչ միայն մեր տիրոջ այդ խաչից բխած անձնազոհության և սիրո խորհրդով խոսելու անգամ իրավունքը չենք ունենալու։ Եվ հետևաբար իմ հորդորնը, որ յուրաքանչյուր մարդ մեծից փոքրից այստեղ ներկա և հեռուներում գտնվող խորի հատկապես իր պարծենալիք այդ նպատակի կամ նյութի մասին կամ երևույթի մասին, թե ինչով է ինքը պարծենում, ինչ ունի պարծենալու, լավ առևտուր, լավ ճանապար, լավ պաշտոն, լավ փող, լավ ապրանքներ, թե այլ բաներ, թե ունի լավ ընտանիք, լավ բարձրակարգ, մեծ մտածողությամբ ընկերներ ու բարեկամներ, ունի անվտանգ ու հզոր ու պաշտպանված հայրենիք և ապրումը Աստծո լույսի և սիրո առաջնորդությամբ։ Քավ լիցի մեզ պարծենալ, քան մեր տիրոջ Սուրբ Խաչը, ամեն։